1.5 ժամվա ընթացքում բոլորիդ կոչ ենք անում, հորդորում ենք, խնդրում ենք, որ անպայման գնաք ընտրատեղամաս եւ պահեք այս բարձր տեմպը։ Սա փաստացիորեն հետնիկոլյան դարաշրջանի ամենա, այսպես ասենք, աննախադեպ բարձր ցուցանիշն է ընտրությունների։ Ապրեք դուք, բրավո բոլոր նրանք, ովքեր որ գնացել են։ Ես նաև արձանագրեցի, որ սոցցանցերում շատ մեծ աշխուժություն է, հատկապես նաև այն մարդկանց շրջանում, ովքեր նախկինում առանձնապես քաղաքական ակտիվություն չէին ցուցաբերել, բայց իրենք էլ նկարելով, ասենք, իրենց անձնագիրը ընտրատեղամասի մոտ եւ այլ եւ այլն, անուղղակիորեն նպաստում են, որ այդ մթնոլորտը ձևավորվի, որ այսօր առավել կարևոր գործ դժվար է գտնել, եւ մենք կանգնած ենք վճռորոշ, բախտորոշ հանգրվանի առաջ։ Հարգելի հայրենակիցներ, բոլորիդ կոչ ենք անում, անպայման ժամանակ գտեք, գնացեք ընտրատեղամաս եւ ձեր քվեն հասցրեք տեղ։ Ձեր քվեն հասցրեք տեղ, որ հետագայում ոչ մեկից չդժգոհեք։ Տանը մնալը, տանը նստելը հաստատապես նպաստելու է իշխանությունների ընտրազանգվածին։ Տանը մնալը ձեռնտու է իշխանություններին։ Անպայման գնացեք ընտրատեղամաս։ Գնացեք ընտրատեղամաս, որպեսզի մեր երկրում տեղի ունենան այդքան բաղձալի, այդքան սպասված փոփոխությունները։ Գնացեք ընտրատեղամաս, որպեսզի Հայաստանը ունենա ազգային հայկական իշխանություն եւ այս թրքացման, այս Արևմտյան Ադրբեջան, այս ամեն ինչ, այս դրվագները, այս վտանգները չեզոքացվեն։ Բոլորիդ կոչ ենք անում անպայման գնալ ընտրատեղամաս, որ Հայաստանի Հանրապետությունը շարունակի իր գոյությունը։ Անպայման գնացեք ընտրատեղամաս, ցանկացած ճաշակի ուժ կարող եք դուք գտնել։ Բոլորը անցած մեկ ամսվա ընթացքում իրենց ասելիքը ասել են, իրենց խոսքը հղել են հանրությանը եւ կողմնորոշվելու համար բավականաչափ թե ժամանակ կար, թե այլ ընտրանքներ։ Այնպես որ, հարգելի քաղաքացիներ, ողջունում եմ հատկապես նրանց, ովքեր արդեն իսկ գնացել են եւ բացառիկ բարձր ցուցանիշ են ապահովել ակտիվության, եւ բոլոր նրանք, ովքեր ինչ որ չափով տատանվում էին կամ այնքան էլ մոտիվացված չէին, ուղղակի վերստին եւս մեկ անգամ կոչ ենք անում, հորդորում ենք, խնդրում ենք, որ գնան ընտրատեղամաս եւ տեր կանգնեն Հայաստանի ապագային, տեր կանգնեն մեր երեխաների, մեր սերունդների հետագա ճակատագրին եւ հավատացած եղեք, որ բավականաչափ բարձր մասնակցության պարագայում այդքան ցանկալի, այդքան սպասված փոփոխությունները լինելու են ուղղակի անխուսափելի։ Բոլորիդ կոչ ենք անում դեպի ընտրատեղամասներ։ Շնորհակալություն։